Հա, Թորոսյան Վանիկ։ Ուրեմն ես Գյուլաքարակից եմ։ Ինձ ստեղ ձեր մոտ է հասցրել անարդարությունը։ Ուրեմն ժամանակին մեր կոլեկտիվին սովետական իշխանության վերջին տարին կոոպերատիվ շարժման ժամանակ հողատարածք է հանձնվել մեզ 2 հեկտար, մենք չարչարվել ենք, ամեն ինչ արել ենք, դզել ենք, շենք ենք սարքել եւ այլն, օժանդակ շինություններ ենք սարքել, հետո որ լույս չկար, բան չկար, ես թողեցի իմ ընտանիքի հետ, գնացի մինչեւ Գերմանիա։ Հետո այնտեղ այնպես զուգադիպեց, որ ես ընկա որտեղ պտուղ բանջարեղենի վերամշակման փոքր արտադրություն կար։ Ես անպայման հիշեցի, որ ես գործ չունեմ էլ Գերմանիա, գամ գյուղում այդ գործը անեմ, որովհետև մասնագիտությունս էլ մի քիչ բռնում է։ Ու եկա, որպեսզի այդ մեր կոոպերատիվին տված հողը նորից վերական, որովհետև մենք թղթերը չէինք սարքել այն ժամանակ, թուղթ եւ այլն չկար, բայց օրենքի մեջ այսպիսի կետ կար, որ դու կարող ես 118 հողային օրենսգրքի վերականգնել հիմքերը։ Այդ հիմքերը վերականգնելու համար ես դիմեցի մեր այն ժամանակվա գյուղապետանի, գյուղապետին Խաչիկ Վարդանյանին։ Գյուղապետի բագաժը հերիք չանելով ինձ տվեց գցոցի պատասխան։ Ասավ, որ քանի որ Գյուլաքարակի արխիվների մեջ չկա այդ կոոպերատիվի մասին ոչ մի բան, ուրեմն եթե չկա, ուրեմն ես չեմ կարող այդպիսի թուղթ տամ եւ այլն եւ այլն, անցավ։ Անցավ, բայց նա չհասկացավ, որ այդ հողամասը, երբ որ օրենքը ասում է պետք է տաս, ուրեմն դու պետք է հիմքերը տաս, այդ հիմքերը չես կարող տա, որովհետև իմ կոոպերատիվը եղել է ինքնուրույն իրավաբանական անձ ու չէր կարող այդ կոոպերատիվը լինել գյուղի, կոլխոզի կամ սովխոզի բալանսում կամ բան, այսինքն չտարբերեց ինքը ներքին կոոպերատիվը եւ չտարբերեց բան իրավաբանական անձ հանդիսացող կոոպերատիվ։ Ու սպասեցի, դա երբ որ փոխվեց, նորից դիմեցի, հա, ասի, չի ստացվում, ուրեմն ավելի լավ է ես իմ հողերը, որը սեփականաշնորհված է, գտնվում էին տարբեր կտորների վրա, բերեմ այդ զոհեմ տամ։ Ու ինքը որ փոխվեց, նոր ղեկավարը գյուղապետարանի ընդառաջեց եւ որոշում հանեց, որ անպայման հողի սեփականության վերաբերյալ այդ փոխանակման գործարքը կատարվի, եւ ինձ տվեցին որոշում։ Բանը, այդ որոշման մեջ գրած է, որ ավագանին իրեն համաձայնությունը տալիս է համայնքային հողի եւ սեփական հողի փոխանակությունը կատարելու համար։ Բայց ինքը դիտավորյալ այդ ոչ մի դեպքում ի հայտ չբերեց ու ասավ՝ նորից գրի մի հատ դիմում։ Դիմումը գրեցի, որ խնդրում եմ փոխանակության հարցը լուծել։ Ու այդպես էլ չլուծեց, հազար ու մի մանիպուլյատիվ սենց բաներով հարցը չլուծվեց, 7 տարի է չի լուծվում, իրա պատճառով։ Ես ստիպված գրեցի Փաշինյանին, Փաշինյանը ուղարկեց մեր մարզպետարան, մարզպետարանը արդեն տեսավ, որ ուրիշ ճար չկա, որպեսզի իրա, ոնց որ ասած, իրա գլուխը փրկի, ասեց, որ ես այդտեղ այդ տարածքի մեջ պետք է բան կառուցեմ, սպորտ դպրոց կառուցեմ։ Ձեր տարածքում։ Հա, այդ սպորտ դպրոց կառուցելու գաղափարը ոչ իր նախընտրական ծրագրի մեջ կար, ոչ իր ծրագրի մեջ կար, ոչ միտեղ չկար այդ ծրագրի մասին, եւ այլն, եւ այլն։ Որպեսզի չոր դուրս գա, ինքը մի հատ թուղթ ներկայացրեց բան, որ մարզպետարանն էլ թխեց այնտեղից այդ նույն պատասխանը, գնաց մինչև հասավ կառավարություն, մինչև բան, Սանոյանն էր այն ժամանակ այդ ստորաբաժանման նախարար եւ այլ, ու այդպես մնաց։ Հիմա որպեսի բան չլիներ, չի բավարարում ինձ պատասխանները, սկսեցի բողոքարկել, բողոքարկում եմ մինչև հիմա, մինչև հիմա ոչ մեկն էլ բանի տեղ չի դնում։ Դուք պատկերացրեք, այնքան շինծու սարքովի բան ա, որ սովորաբար ոնց ա լինում, դպրոցը, ծառայությունները, բոլորը բնակավայրի ներսում էլ են, դպրոցները, սպասարկման կետերը, խանութները, ամեն ինչը։ Այս մարդը վերակել, այդ ծրագիրի էությունը տեսեք ոնց ա, տալ է երկու գյուղի սահմանում, երկու գյուղի սահմանում, 1.5 կիլոմետր հեռավորության վրա, ամայի դաշտում, կից այնտեղ մի հատ էլ բան կա, ինչ ա կոչվում, Greek house կա։ Այսինքն ժողովրդի մեջ տարածված ա, որ ոչ թե ժողովրդի մեջ տարածված ա, որ մեր աշխատողների հարկերի հաշվին, ուրեմն Greek house-ի համար բան սպորտ դպրոց ա բանանում։ Պատկերացնում եք, ու այս բանը ոչ մի անգամ մարզպետարանից եկած մարդիկ, որ գալիս են կամ հարցնում են, չեն հարցնում։ Ասում են, բա գիտես ինչ կա, դու գյուղի համար նա մեծ գործ անում, դպրոց ա սարքում, ինչպես կարող ենք մենք բան անենք, նրան ընդառաջենք, բայց իրականությունը սենց է, գոնե մեկը չեղավ հարցնի, այ լավ մարդ, դու ոնց ես դպրոցը տանում, սարքում գյուղից դուրս, ամայի դաշտում, էն էլ որտեղ որ դրանք էլ իրար հետ փոխկապակցված անձեր են, այդ շեֆը եւ սա։ Ուրեմն նրանք մտածում են, որպեսզի մի սենց ենք մտածում, ժողովուրդ սենց ա մտածում, որ դա արվել է միայն նրա համար, որպեսզի այդ տերիտորիան կամ ինքը, կամ իր հետ փոխկապակցված անձը այդ տերիտորիային տեր դառնան։ Նույնիսկ ընդཐུպ այն մոմենտին, որ թեկուզ դպրոցը սարքեն, դպրոցի բանը ոնց որ առաջի հարկը սարքեն, կիսատ սարքեն, հետո աննպատակարարության համար թողան տենց, հետո էլ դնեն աճուրդի կամ թե չէ իրանք վաճառեն։ Օ Գյուլաքարակցին փող ունի, որ այդ կիսակառույցը առնի կամ բան անի։ Ստեղ հարցը գնում է, ինչու, ինչ հիմունքով դու խի Գյուլաքարակցուն մանկուրտի տեղ ես դրել, դու փոխանակ քո այդ անդեր քո մտահղացում իրականացնես, գոնե այդքան տղամարդ լինես, իրականացնես բնակավայրում, 7 հատ գյուղ կա, 70 գյուղում, այդ 7 գյուղում 700 տեղ կա։ Բերել ա, տարել ա, տեղ ա սարքում։ Ու զարմանալին նա է էլի, որ այս մարզպետարանի մարդիկ իրանք էլ են կույր կամ իրանք էլ են բան էլի, ոնց որ ասած, նրան ծածկելու համար բերել են, ասում են, գիտես ինչ կա, գյուղապետը գրել է, որ այդտեղ ես բան եմ սարքում։ Բա մեկը չկա հարցնի, արա, դու հացակեր ես, թե մարդ ես, թե անասուն ես, ոնց կարելի է սպասարկման բանը, դպրոցը էլ տանել գյուղից դուրս, 1.5 կիլոմետր հեռու, երկու գյուղի սահմանում, ու տանես այն սահմանակիցը, որտեղ որ Greek house-ն է, հանգստի մեծ տեղն է։ Այդ ամբողջը հարուստ մարդ է, ամեն ինչ ունի, մենակ երևի հանգստանալ բան է, տենց ֆիզկուլտուրայի բանով զբաղվելու տեղ չկա։ Ուրեմն տարել են էլի։ Եվ ժողովուրդը ճիշտ էլ ասում է, ուրեմն մեր հարկերի հաշվին, մեր միջոցների հաշվին, պետական միջոցների միջին սուբվենցիոն ծրագրի անվան տակ տանում ես Greek house-ի համար դու բան ես սարքում։ Դե սարքող ես այդ 7 գյուղում, նյուժելի 7 գյուղում մի դպրոցի համար տեղ չկա, որ դու տարել տեղ ես սարքել։ Այս հարցը պիտի առաջ տարվի։ Սա հո մենք հո ամբողջ Գյուլաքարակը համարյա կեսը չգիտի, թաքնված ձևով արել։ Հիմա ուրեմն իր ընտանիքը գտնվում է Ռուսաստանում, տեղին փախցրել է, տարել է, ինքն էլ տարել է, ասում է, ես ոչ մի հարազատ չունեմ, ես բաժան եմ, ես իմ տղա, ասենց անբարոյական բաներ էլի, որ զարմանում ես, պստլինգ մարդ, պստլինգ խմոր, ստոր մարդ։ Հարցրեք, հարգելի մարզպետ, որ դու իրան պաշտպանում ես, դու մի հատ հարց տվեցիր, այ լավ մարդ, թե դու որտեղ ես դպրոց սարքում, ինչ հիմունքներով ես սարքում, այ այդ պետք է հարց տալ։ Ուրեմն էդ էլ ասեմ, այդ հողակտորը լավ կտոր է, էլ, որովհետև ես ժամանակին մտածել էի, որովհետև անպայման պետք է ես մի բան սարքեմ, որովհետև որ ես Դա ձերն էր, այսինքն հա? Հողակտորը։ Ձեր հողակտորն են վերցրել։ Չէ, իմ հողակտորը չի, այսինքն դե յուրե դե ֆակտո ինձ տրված է եղել, բայց դոկումենտները չի եղել, այդ դոկումենտների վերականգնման համար դիմել եմ, ինքն էլ վարչական աշխատանքից այնքան թույլ մարդ է, որ չի պատկերացրել, որ բան կոոպերատիվն ու բանը տարբեր են, ասում է արխիվում չկա մեր, քո արխիվում խի պիտի լինի, խի պիտի լինի, որովհետև դա կարող է լինել միայն ներտնտեսային կոոպերատիվ է, իսկ ես իրավաբանական կոոպերատիվ եմ ունեցել, առանձին յուրիդիչեսկի բան եմ ունեցել, հա, տեսա, որ դա չի լինում, ասի ավելի լավ է, ես վերոնեմ իմ հողերը, որ կա, որը որ նաև հողային օրենսգրքի 71 հոդվածին համապատասխանում չափորոշիչները բռնում է, տարբեր տեղեր են եւ այլն եւ այլն, ասի երկրորդ այդ հողի փոխանակման հարցը մեջտեղ բերեմ։ Փոխանակման հարցն էլ մեջտեղ բերեցի, ինքը հազարամի բաներով շուստրությամբ մինչև 7 տարի ձգձգեց եւ այլն եւ այլն, հաշվի չառավ իրա նախորդի, իրա նախորդի պիտի բանը հաշվի առներ, որովհետեւ ինքը եթե նախագահ է կամ ինչա գյուղապետ է, իրա նախորդի բոլոր բաներին ինքը որպես իրավահաջորդ պարտավոր է պաշտպանել։ Իրավունք չունի, էլի, իրա նախորդի բաները պետք է, այնտեղ 71-րդ թե 72-րդ հոդված էլ կա, որ գրած է, եթե քաղաքը բանը պաշտոնական անձը չի կատարում իր պարտականությունը, այսինքն նա խախտել է նախ եւ առաջ իմ իրավունքները սահմանադրական, խախտել է նախկինում ընդունված որոշումները, եթե այդ ամբողջը բանը պաշտոնական անձը, այդ էլ 17-րդ հոդվածի քաղաքացիական օրենսգրքի իրան պաշտոնատակ է, փոխանակ մարզպետը նրան պաշտոնացանի, նրան պաշտպանում է, այսպես բաներ։ Հիմա եկել է ոնց որ էդ էլ ասեմ արդեն այդ ինչ են կոռուպցիոն կոմիտեների, կոռուպցիոնի կանխարգելման հանձնաժողով կա, բան կա, քննում են։ Հիմա գործը գտնվում է բանի մեջ, քննչական կոմիտեում։ Իրան կամ հանելու են, կամ դատելու են։ Ես որ այդ ամբողջ եղավ, արդեն ես սրտաբնդվեցի, որ իմ ասածները երևի հաշվի կառնեն։ Հա, ինչ եմ խնդրում, որ գյուլաքարակցին մանկուրտ չի, մի մարդ ամբողջ գյուղի անունից գյուղին խաբար չանելու կամ բան անելու կեղծ թղթերով սարքել է, այդ կեղծ թղթերն էլ գիտեք ոնց է սարքել։ Հիմա ամբողջ մարզպետարանը աշխատողներ կան, անդե իրան պաշտպանում են, ինչի համար են պաշտպանում, որովհետև առաջին անգամ, որ այս փաստաթղթերը սարքվել է նախահաշվային բան, հիմա աշխատում է մարզպետարանի ճարտարապետության եւ քաղաքաշինության բաժնի վարիչն է, իսկ այն բանը, որ փաստաթղթերը սարքել են այդ ՍՊ-ի բանը, հենց այդ մարդն է եղել։ Ուրեմն երբ որ գալիս են, գնում ասենք մարզպետին, մարզպետին չի ասնում, մարզպետին տանում է կատարողը, կատարողն էլ հողերի բանն է, բաժնի վարիչն է։ Պատկերացնում եք, թե ինչ կռուգ է կատարվում մի բանը թաքցնելու համար։ Հիմա երևի նրանք էլ արդեն զգացած կլինեն, որ նրա Վարդանյանի գործերը թարս է, իրանք էլ արդեն մի կողմից ծուփ կտան, որ բաներ են։ Ես էլ ուզում եմ, որ իմ կողմից այդ մարդը պատժվի։ Ախ, ես ոնց է, մարդ այդքան հիմար չի լինի, մարդ այդքան դեպի իրան չի լինի, ինչ ասեմ։